durable. Une émission proposée par Hype FM. Բարև սիրելի ունկնդիրներ, ավանդություն է, որ ամեն դարետարցի դաշնակցությունը զեկույց տա իր անցնող դարվան գործունեության մասին եւ իր ծրագիրը ներկայացնի ժողովրդին։ Այդ ավանդությունը վաղը եւս կկրկնվի Կիրակի 2 նոյեմբերին Փարիզի 9-րդ տաղամասի քաղաքապետարանի Ռոսինի սրահի մեջ։ 124 տարիներ անցած են, բայց հատկապես 120-րդ տարվա մասին մի դլա մեր զրույց այսօր հույտա Արևմտյան Եվրոպայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Մուրադ Փափազյանի հետ բարի եկացեք։ Դաշնակցության գործունեությունը չկարողանալով անշատել Հայաստանեն եւ Սփյուռքեն իր լայն առումով մենք IPFM-ի ներս կհյուրընկալ ենք հույտա բյուրոյի անդամ եւ Գրթության ու Գիտության նախկին նախարար Լևոն Մկրտչյանը բարի եկացեք։ Բարև ձեզ։ Եվ այս զրույցը կսկսենք ցեզի հետ Լևոն Մկրտչյան եւ հաղորդման երկրորդ բաժնով ցեզի հետ կշարունակենք Մուրադ Փափազյան Ֆրանսիայի կապակցությամբ մեր զրույցը։ Լևոն Մկրտչյան, առաջի հերթին փողոք կա կամ անհասկացողություն հույտայի վերջին շրջանի դիրքորոշումներու կապակցությամբ ոչ իշխանական մյուս կուսակցություններու նկատմամբ երյակ, նախապես կարիակ, ինչու դաշնակցությունը չմասնակցեցավ այս ամսվա հավաք ցույցերուն եւ հիմնական պատճառը որն է։ Խոսքը խոսվի նաեւ Տերտերում հետ շատ աջաղ իշխանություններու հետ նոր հարաբերությունները սկսելու եւ չհամաձայնելու ինչ կետերու շուրջ այսօր այդ կարիակի այսօր երյակի հետ կան անհամաձայնություններ։ Գիտեք, երևի խնդիրը մի քիչ ավելի խորքային է, որովհետեւ հայ-հեղափոխական դաշնակցությունը Հայաստանի անկախության օրից ի վեր, երբ Հայաստանը հռչակվեց իբրև ինքնաբավ սուվերեն երկիր, շատ կարևորում էր համակարգային փոփոխությունները։ Եվ եթե կհիշեն մեր ռադիո լսողները, դեռևս 90-ական թվականների սկզբին դաշնակցությունը հանդես եկավ սահմանադրական ժողով հրավիրելու պահանջով։ Եվ այն ժամանակ էր, որ մենք գտնում էինք, որ նորանկախ երկիրը կարիք ունի համակարգային արմատական փոփոխությունների իր կառուցվածքի եւ ապրելակերպի մեջ եւ սահմանադիր ժողովը փաստորեն այն տեղն էր, այն վայրն էր, որ կարող էր 90-ական թվականներին մեր նոր երկրի սկիզբը դնել համախոհության մեջ, կոնսենսուսային պայմաններում, որտեղ պիտի որոշվեր պետության կառուցվածքը։ Չստացվեց, եթե հիշում եք, մենք 6 ընդդիմադիր կուսակցություններով 90-ական թվականներին գրեցինք սահմանադրության այլընտրանքային նախագիծ, եւ սահմանադրական գործընթացը գնաց այլ ճանապարհով, ձևավորվեց այն սահմանադրությունը, որի ձևափոխումներով այսօր մենք ունենք։ Եվ սա էր պատճառը, որ դաշնակցությունը հաշվի առնելով մեր երկրի առջև ծառացած դժվարությունները միշտ դրել է համակարգային անձերից դուրս փոփոխությունների հիմնախնդիր։ Եվ նոր շրջանում, երբ արդեն դաշնակցությունը ընդդիմադիր էր, այս վերջի շրջանում, վերջի տարիների ընթացքում, մենք փաստորեն կապում էինք երկրի ապագան, երկրի փոփոխությունները, մեր ընդդիմադիր կեցվածքը ոչ թե անձերի փոփոխության հետ, այլ կապում էինք համակարգային խորքային փոփոխություններով, որը պատկերավոր ձևավորեցինք 7 կետերի այդ պահանջների շրջագործում, որի քաղաքական հիմքում դրված էր պարլամենտական հանրապետության ձևավորումը։ Այսինքն նախագահական կառավարման ձևից անցում պետք է կատարեր երկիրը կլասիկ պարլամենտական կառավարման ձևին, որտեղ կկարևորվեին պետությունների դերակատարությունը։ Ինչ պետք է փոխվի ժողովրդի համար, երկրի համար։ Այստեղ է հիմնահարցը։ Այսինքն դաշնակցությունը ի վերջո նաև քայռակի ձևաչափի մեջ միշտ պահանջում էր, որ մենք անձերի փոփոխություն չենք պահանջում, այլ պահանջում ենք համակարգային արմատական խորքային փոփոխություններ երկրում, որպեսզի որևէ անձի կամքից այլևս երկրի ապագան կախված չլինի։ Եվ դրա ձևաչափը իշխանության հավասարակշռության մեջ է։ Հավասարակշռության համակարգի հիմքում բնականաբար մենք տեսնում ենք պարլամենտական կառավարման համակարգը, երբ երկրի կյանքում սկսում են դերակատար լինել ոչ թե անձերը, այլ կուսակցությունները, սկսում են աշխատել ոչ թե անձնական շահերը, այլ սկսում են աշխատել գաղափարները, եւ գաղափարական սկզբունքի վրա է տեղավորվում ամբողջ երկրի զարգացման դաշտը, սոցիալ, ընկերային, տնտեսականից մինչեւ քաղաքական։ Դեսականորեն հասկանալի եւ սա ձևակերպվեց հետեւյալ ձևով։ Ինչ էր դա նշանակում։ Այսինքն այդ 7 կետերի մեջ քաղաքական պահանջները շատ հստակ էին։ Պարլամենտական հանրապետություն, այսինքն երբ երկրում
գոյություն կունենա մեկ մարմին, որը կընտրվի ուղղակի ընտրությամբ պարլամենտը նախագահան արդեն կընտրվի պարլամենտի կողմից եւ չի ունենա առաջնային մանդատ եւ ըստ դրա ամբողջ ծանրության կենտրոնը երկրի կառավարման գալիս է դեպի վարչապետական կառավարման համակարգ, որը հավասարակշռվում է ընդդիմության մեծ լիազորություններով պարլամենտում, այսինքն ընդդիմությունը երկրի կառավարման կյանքում պարլամենտական հանրապետության պարագային ունենում է շատ հստակ լծակներ եւ կարողանում է իր փոքրամասնության քվեն օգտագործել որոշակիորեն երկրի վրա ազդելու ճանապարհով։ Այսօր փոքրամասնությունը ըստ էության չի կարողանում ազդել երկրի քաղաքական զարգացման կամ տնտեսական հիմնախնդիրների շուրջ։ Այս հիմքի վրա էր, որ մենք ձևավորեցինք այդ 7 կետերը եւ հայտարարեցինք, որ այս ճանապարհով մենք գնում է դաշնակցությունը։ Բոլորը ովքեր կհամաձայնվեն այս կետերի ընթացքին, մենք նրանց հետ պատրաստ ենք համագործակցել։ Այս սկզբունքային դիրքորոշումը մենք պահեցինք մինչև այսօր։ Խնդիրը հետևյալումն է, որ մեր գործընկերները ընդդիմադիր դաշտի ինչ որ պահից սկսեցին ասել, որ սահմանադրական փոփոխությունները, որը մեր համար առանցքային է եւ հիմնական է, սկզբունքային է, սահմանադրական փոփոխությունները կարեւոր չեն, օգնելու են երկրում իշխանության վերարտադրմանը։ Այսինքն Սերժ Սարգսյանը գրնատկալ վարչապետ եւ այս սահմանադրությունը օրինակ այդպես կամ ասենք կապել մենք խորապես համոզված ենք, որ անձերով անձի փոփոխությամբ երկրում արդեն քանի տարի 20 տարվա անկախության փորձ ունենք անկախ պետության երկիրը կարիք ունի արմատական ժողովրդավարական բարեփոխումների եւ այդ ժողովրդավարական բարեփոխումների հիմքում պետք է լինի քաղաքական համակարգի փոփոխություն առանց քաղաքական համակարգի փոփոխության չի կարող երկիրը ունենա ապագայի հնարավորություն։ Սա է հիմնականը։ Եթե խոսենք տեսականորեն բնականաբար տեսականորեն չի գործնական է նաև։ Ես պիտի գործնականի, որովհետև տեսականը ընդունելի հասկանալի է, գործնականի մեջ արդյոք դուք մասնագիտ եք սահմանադրական բարեփոխումներու աշխատանքին այդ հանձնախմբին եւ ձեր ասածը, որ հիմնական է, այսինքն փոքրամասնական ուժերու ազդեցությունը իշխանության վրա ինչպես կարելի ապահովել։ Տեսեք, եւ անցակ այս ուղղությամբ այս վերջին տարվա ընթացքում բավականին հետաքրքիր ճանապարհ անցանք իբրև կուսակցություն եւ գիտեք, որ ձևավորվել էր սահմանադրական հանձնաժողով։ Մենք հանդիպումներ ունեցանք սահմանադրական հանձնաժողովի մեջ եւ լսումների մակարդակով հրավիրեցինք սահմանադրական հանձնաժողովի նախագահին Գագիկ Հարությունյանին եւ ներկայացրեց հայեցակարգը եւ սկսեցինք ներկայացնել մեր տեսակետները եւ այսօր կանգնած ենք մի փուլի առջեւ, երբ սահմանադրական հանձնաժողովը, որ հրապարակեց իր հայեցակարգը, հիմնական սկզբունքային հարցում պարլամենտական հանրապետության հարցում ընդունել է պարլամենտական համակարգին անցնելու ձևաչափը, ընդունել է մեր համար շատ սկզբունքային մի քանի խնդիրներ, նաև ընդդիմության խնդիրը, արդարադատության համակարգի անկախության խնդիրը, այնտեղ կան շատ գործնական հարցեր։ Եվ մենք հիմա գտնվում ենք սահմանադրական հանձնաժողովի այս ձևավորման ընթացքում կոնսուլտացիաների վիճակով։ Մենք նաև աշխատում ենք մեր ընդդիմադիր գործընկերների հետ, նրանց էլ փորձելով համոզել, որ երկրի փոփոխության համար կարևորը սահմանադրական փոփոխություններն են եւ կարևորը համակարգի փոփոխությունն է։ Եվ այդտեղ նաև կա ընկերային հատված, այսինքն ժողովրդի նաև փոքրամասնության իրավունքների հարգում, տնտեսական մոնոպոլիաների դեմ որոշակի պետական լծակների ձևավորում, կառավարության վարչապետի իշխանության հակակշռում պարլամենտում ընդդիմադիր ուժերի կողմից։ Սրանք բոլորը գործնական կետեր են, որոնք մենք հիմա ձևավորում ենք արդեն իբրև վերջնական աշխատանքային կետեր եւ կներկայացնենք հանրության ուշադրությանը։ Այսինքն, այսպես ասենք, դաշնակցությունը ինքը իր ճանապարհով գնում է եւ այդ սկզբունքային դիրքորոշումը, որը մենք ունենք, առավել քան 20 տարվա դիրքորոշում է։ Եվ չենք պատրաստվում կոնյունկտուրային իրավիճակային գործընթացների համար փոխել մեր համար ռազմավարական ստրատեգիական այս խնդիրը։ Եվ այս ճանապարհով պիտի գնանք եւ պիտի փորձենք հասցնել մեր ժողովրդի ուշադրությանը այն, որ եթե ուզում է իր կյանքի փոփոխություն, եթե ուզում է արատավոր երևույթների վերացում, եթե ուզում է ավելի հանգիստ, ապահով կյանք, ուրեմն եւ եթե ուզում ենք մենք ամուր ժողովրդի թիկունք ունեցող իշխանություն ձևավորենք, մեր խորին համոզմամբ դա պիտի լինի պարլամենտական հանրապետության ձևաչափով, որտեղ կհավասարակշռվեն բոլոր բևեռները եւ իրական դաշտ կստեղծվի։ Շատ կարեւոր հարց կա այստեղ Լևոն Մկրտչյան կապված ժողովրդի ընկալման հետ։ Լրատվամիջոցներով,
ասենք դասախոսություններով, խորհրդաժողովներով, որքանով ժողովուրդը իրազեկ է խորհրդանարական գարկավիճակի վարչագարկի ներողություն, հնարավորություններու մասին, ցերնշած հավելյալ արտարություն, արատներու դեմ պայքար եւ այլն։ Ինչպես առօրյա կյանքի մեջ բացատրել ժողովրդին, որպես ինք եւս մասնագիտ դառնա։ Դեք սահմանադրական գործընթացը մի քիչ բարդ գործընթաց է։ Այսօր մենք քաղաքական կոնսուլտացիաների փուլն է, որից հետո պիտի սկսվի աշխատանքը արդեն կոնկրետ փաստաթղթի շուրջ։ Առայժմ հայեցակարգ է, որը դեռ նախագահը ինքը պիտի իբրև գերագույն պաշտոնյա այդ հայեցակարգի հիման վրա սկսի քաղաքական կոնսուլտացիաներ բոլոր կուսակցությունների հետ։ Եվ այս ճանապարհի ժամանակ մենք պիտի կարողանանք ձևավորել նաև մեր քարոզչական քաղաքականությունը։ Այո, մենք պիտի կարողանանք ժողովրդի մեծամասնությանը համոզել, որ այն ճանապարհը, որը մենք առաջարկում ենք, իսկապես կբերի խաղաղ, հանգիստ, արմատական փոփոխությունների մեր երկրում, օրենքի սահմաններում եւ օրենքի շրջագծում։ Եվ սա կբերի նոր հեռանկարներ Հայաստանի համար։ Մի քանի երկրներ այդ ճանապարհը փորձեցին անցնել, օրինակ մեր հարևան Վրաստանը շատ հետաքրքիր փորձ կուտակեց, եվրոպական շատ երկրներ, շատ հետաքրքիր է, որ Վենետիկի հանձնաժողովը շատ դրական գնահատական է տվել սահմանադրության հայեցակարգային այդ հիմնական կետերին, որտեղ արտացոլված են նաև մեր հիմնական մեզ համար կարևոր սկզբունքային դրույթները։ Այսինքն սկսվում է մի նոր աշխատանքային շրջան եւ դաշնակցությունը շարունակելով մնալ իբրև ընդդիմադիր քաղաքական ուժ, փորձում է Հայաստանի բարեփոխումները կապել համակարգային քաղաքական համակարգի փոփոխության հետ։ Որովհետև մենք իսկապես համոզված ենք, որ այսօրվա քաղաքական համակարգը այնպիսին է, որ հավասարակշռություն չի ապահովում եւ իշխանության խիստ կենտրոնացում է բերում։ Եվ այս իշխանության կենտրոնացման պարագային ով էլ ուզում է լինի իշխանության գլուխ, ի վերջո ստանում է անվերահսկելի կառավարման համակարգ, որը իր մեջ ունի վտանգ միշտ տոտալիտար, ավտորիտար համակարգի վերադարձի։ Այսինքն սա կարևորագույն խնդիր է մեզ համար եւ դուք շատ ճիշտ եք նշում, մեր հիմա ամենակարևոր հարցը դաշնակցության համար այս դիրքորոշումը ժողովրդին պարզաբանելն է։ Իհարկե կփորձվեն շորոշ շահարկումներ լինել, ասել, որ քարյակ, երյակ, բայց գիտեք, մեր քանի անգամ օրինակ Գերագույն մարմինը Հայաստանի դաշնակցության հստակ հայտարարեց, որ ինքնանպատակ չեն ձևաչափերը ընդդիմադիր քարյակներ, հնգյակներ, եռյակներ։ Ի վերջո կարևոր է թե այդ քարյակի, եռյակի կամ հնգյակի համակարգի հիմքում, համագործակցության հիմքում ինչ խնդիրներ են դրված։ Ինչպես ենք տեսնում երկրի ապագան, չէ՞ որ մեր նպատակը Հայաստանը այս բարդ աշխարհաքաղաքական վիճակում հնարավորինս անցնցում առանց արյունի մի նոր ճանապարհի բերելն է։ Այս խնդիրն է, որ պետք է լուծի քաղաքական դաշտը։ Դրա համար հիմա Գերագույն մարմինը ակտիվ հարաբերություններ է պահում իր գործընկեր ընդդիմադիր կուսակցությունների հետ։ Հենց հիմա պարլամենտում Այսինքն կաբերը չեն խզվում։ Ոչ, իհարկե ոչ, եւ քանի անգամ հայտարարություն է, հենց հիմա պարլամենտում տարբեր հարցեր կա, 12 կետեր, օրենսդրական նախաձեռնություններ, իբրև ընդդիմադիր կուսակցություններ շարունակվում է համագործակցությունը։ Միտինգների չմասնակցելու խնդիրը հենց կապված էր սահմանադրության հետ, որովհետեւ մեր գործընկերներն ասացին, որ իրենք փոփոխությանը, սահմանադրական փոփոխությանը դեմ են եւ դրա մասին պիտի խոսեին միտինգներում։ Մենք կողմ ենք այս մեր համար կարևորագույն սկզբունքային հարցին։ Դրա համար ձևաչափը միտինգների փոխվեց, բայց մնացած իմաստով քաղաքական գործընթացի մեջ, այո, դաշնակցությունը շարունակում է մնալ ընդդիմադիր քաղաքական ուժ եւ ինքը իր ճանապարհով գնում է։ Այդ ճանապարհին ով որ իր ծրագրերի կողքին կկանգնի, ով որ մեզ հետ կմտածի եւ կկիսի մեր մտահոգությունները, նրա հետ կշարունակենք ճանապարհը։ Իշխանություններու հետ երկխոսությունը լա սահմանադրական, լա այլ հարցերու կապակցությամբ կա այսօր։ Իհարկե միշտ կա եւ բոլոր կուսակցություններն ունեն։ Այսինքն հիմնական կուսակցություն, որովհետեւ եթե մենք համարվում ենք ընդդիմադիր կուսակցություն, որը շահագրգռված է երկրում կայունության պահպանմամբ, շահագրգռված է այս երկրի առանց ցնցումների զարգացմամբ, մենք պարտավոր է ցանկացած քաղաքական ուժ բոլոր ուղղություններով իր տեսակետների շուրջ կոնսուլտացիաներ անել։ Եվ այդ կոնսուլտացիաները օգնում են Հայաստանին, որովհետև չմոռանանք, որ մենք հիմա գտնվում ենք շատ ծանր եւ բավականին բարդ աշխարհաքաղաքական վիճակում։ Եվ հրամայական կա մեր երկրի համար, մենք պարտավոր ենք մեր երկրում ապահովել խաղաղ, կայուն զարգացում։ Սա եւ ընդդիմության խնդիրն է եւ իշխանության խնդիրն է։ Այս իմաստով դաշնակցությունը իր հիմնական առաքելություններից մեկը
20-ամյակի ընթացքում դա է տեսել։ Եվ այս հրամայականը մեր ազգային հիմնախնդիրների գերակա շահ լինելը ցանկացած քաղաքական ուժ, որը պատասխանատու ուժ է Հայաստանում, պիտի հաշվի առնի։ Եթե մենք խոսենք ՕԻՏԱ-ի առաջնահերթություններու մասին, դուք տվեցիք այդ 7 գեդերը, 7 գեդերի մեջ խորհրդարանական վարչակարգի անցումը որպես նաև կարևոր կետ, բայց կա այստեղ ազգային առումով Ղարաբաղյան հարց եւ հայ-թուրքական հարաբերություններու եւ արձանագրություններու խնդիր։ Մենք վերջերս տեսանք նաև, որ Փարիզեին Սերժ Սարգսյանը եւ Իլհամ Ալիևը, բայց ուր հասանք մենք բանակցություններու մեջ եւ դաշնակցությունը ինչի վրա կրնա գազդե եւ այսօր ազդելու ընթացքի մեջ է լա այդ փոխզիջումային այդ սեղանի բանակցություններու կապակցությամբ լա այդ ի վերջո վերջնական մադրիդյան գոչված սկզբունքներու նկատմամբ մեր դիրքորոշումի մասին։ Նայեք, ամենակարևոր հարցադրումն է սա։ Ի վերջո մենք մեր արևելման մեջ իբրև հայ հեղափոխական դաշնակցություն ունենք ազգային շահերը պաշտպանելու գերխնդիրը։ Եվ այս իմաստով մենք կոալիցիայից հենց դուրս եկանք, եթե հիշում եք, հայ-թուրքական արձանագրությունների ժամանակ։ Հասկանում ենք, որ ունենք հարևան պետություն, Թուրքիա, որի հետ դատապարտված ենք համատեղ ապրելու։ Հասկանում ենք, որ կա Ադրբեջան եւ Հայաստանը երկու, այսպես ասած, եղբայր ժողովուրդների միջև սեղմված է եւ բլոկադա է ենթարկվում։ Հասկանում ենք, որ ունենք անվտանգության հիմնահարց, բայց նաեւ դիտակցում ենք, որ Հայաստանի անկախության եւ մեր ժողովրդի ճակատագրի համար այս վճռորոշ պահին շատ կարեւոր է, որպեսզի հայ ժողովուրդը իր կենսական եւ հիմնական շահերը թույլ չտա ոտնահարել։ Որոնք են այդ շահերը։ Չի կարող հայ-թուրքական հարաբերությունները զարգանալ նախապայմանների ոճով, ինչով այսօր Թուրքիան փորձում է աշխատել մեզ հետ։ Չի կարող առևտրի առարկա դառնալ մեր սերունդների իրավունքը։ Սա դաշնակցության համար սկզբունքային հարց է։ Մեր սերունդների իրավունքը ունենալ սեփական հայրենիքի նկատմամբ իրավունքի հիմնախնդիր անքննարկելի է։ Եվ Արևմտահայաստանի, եւ Արևելահայաստանի խոսքը վերաբերում է Կարս, Արդահան այս հատվածների եւ մեր անկախտելի իրավունքների, վերադարձի իրավունքների, բայց մենք նաեւ հասկանում ենք, որ այսօր շատ բարդ իրավիճակը եւ բարդ փուլի մեջ է հայ-թուրքական հարաբերությունները։ Ուրեմն մենք պետք է կարողանանք գոնե առաջի քայլ երկու ժողովուրդները, սա էր մեր հիմքը, առանց նախապայմանների սկսենք խոսակցություն թուրքերի հետ, որտեղ արդեն մենք ենք զիջում ամենակարևոր, երբ որ ասում է Հայաստանը, որ համաձայն է առանց նախապայմանների, չէ՞ որ մենք ենք ցեղասպանության ենթարկված ժողովուրդը։ Եվ եթե մենք համաձայնվում ենք խոսել, սա մեծագույն զիջում է հայ ժողովրդի կողմից։ Բայց խոսել նախապայմաններով, ինչպես Թուրքիան է անում, 3 նախապայման, հրաժարվել ցեղասպանության միջազգային ճանաչումից, ճանաչել Կարսի պայմանագիրը, Ղարաբաղը տետել իբրև Ադրբեջանի մաս, սա նշանակում է սկզբից հայ ժողովրդին ոչնչացնել։ Այո, այսինքն նշանակում է սկզբից հայ ժողովրդին ոչնչացնել, դնել նրան գետոյի կարգավիճակում եւ ասել, եկեք խոսանք, ինչի մասին խոսանք։ Ուրեմն առանց նախապայմանների խոսակցությունը կարևորագույն սկզբունքային դրույթ է։ Եվ պրոտոկոլները խախտում են դա, որովհետև պրոտոկոլների մեջ ըստ էության նաև Ղարաբաղը մտավ ի վերջո որպես նախապայման։ Երկրորդ խնդիրը Արցախի խնդիրն է։ Մենք հստակ ունենք ընդհանուր ժողովի բանաձևում, որը տալիս է թե Արցախի հիմնահարցում ինչ սկզբունքային դիրքորոշում ունի հեղափոխական դաշնակցությունը։ Այսօրվա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված Արցախը մեզ համար հիմք է։ Բանակցությունները մի ուրիշ երաշխիք են տալիս, հասկանում ենք, որ պատերազմը այս հիմնախնդիրը չի կարող լուծել։ Երկու ժողովուրդներին էլ եւ Ադրբեջանի եւ Հայաստանի պատերազմը կբերի նոր արհավիրքներ, արյուն եւ ի վերջո հարցը չի լուծվի։ Ուրեմն լուծումը պիտի լինի բանակցությունների սեղանի շուրջ, բայց լուծումը չպիտի լինի ի հաշիվ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կենսական շահերի։ Այս հարթության մեջ է, որ պիտի գնա գործընթացը։ Իսկ կենսական շահերու սահմանումը կենսական շահերը տրված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանադրությամբ։ Լեռնային Ղարաբաղը իր անվտանգության երաշխիքը տեսել է իր ինքնապաշտպանության մեջ։ Եվ այդ ինքնապաշտպանության ընթացքում Ադրբեջանը հարձակվել է Լեռնային Ղարաբաղի վրա, ենթարկել է փոքրիկ տարածքը ագրեսիայի, հզոր երկիրը, եւ ժողովուրդը դիմել է ինքնապաշտպանության եւ ազատագրել է
իր տարածքները եւ ձևավորել է անվտանգության համակարգ։ Եթե պիտի փոխվի անվտանգության համակարգը, ուրեմն պիտի ճանաչվի Լեռնային Ղարաբաղի անկախությունը իր սահմանադրության շրջագծում։ Սա սկզբունքային հարց է։ Խաղաղությունը այլընտրանք չունի, երկու ժողովուրդներ իրար հետ են ապրելու։ Այսինքն սա էլ մյուս խնդիրն է, եւ դրա համար աշխարհի խոշորագույն կենտրոնները Եվրոմիությունը իդեմս Ֆրանսիայի, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը ձևավորել են բանակցային հատուկ խումբ եւ գործընթացը պատերազմական դաշտից, ավերից, ավերածությունից փորձել են տեղափոխել բանակցությունների փուլ։ Ադրբեջանը վերջերս փորձում է այդ ձևաչափը խախտել, որը ուղղակի վնասում է տարածաշրջանային եւ համաշխարհային խաղաղությանը, որտեղ մենք ռազմական բլոկի մեջ ենք, ODKB-ի կոլեկտիվ անվտանգության, մեր հարևան Թուրքիան, որը Ադրբեջանի թիկունքում է, ՆԱՏՕ-ի մեջ է, եւ սա կարող է աշխարհաքաղաքական լուրջ բարդություն առաջացնել։ Սա է պատճառը, որ խաղաղության պահպանումը ինքնին արդեն հաջողություն է։ Եվ Ֆրանսիայի այս բանակցությունների կարևոր արդյունքը ոչ թե այն է, որ լուծում որոշվեց, այլ կարևոր էր, որ երկարատև ընդմիջումից հետո ի վերջո տեղի ունեցավ երկու նախագահների հանդիպում եւ ըստ էության փորձ է կատարվում հաստատել, որ բանակցություններին այլընտրանք չկա։ Այդ բանակցությունների ընթացքում ժամանակը շատ խնդիրներ նաեւ կկարգավորի։ Ի վերջո Լեռնային Ղարաբաղում արդեն մեծանում է որ երրորդ սերունդը, որը երբեք չի եղել Ադրբեջանի իշխանության տակ։ Մեր երաշխիքը հաղթանակի սրա մեջ է։ Այսինքն ձևավորվում է արդեն երրորդ, չորրորդ սերունդն է ծնվում, որը ծնվել է անկախ Արցախում։ Եվ եթե այդ սերունդը դառնա 10-րդ սերունդ, 15-րդ սերունդ, 20-րդ սերունդ, Արցախը անկախ կլինի։ Դաշնակցությունը նաև հաճախ խոսի Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման ջիկերու մասին։ Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում մի քանի նահանգներ, այստեղ այդտեղ քաղաքական դեմքեր, ինչու՞ չէ նաև ինչպես Ֆրանսիայի մեջ այսպես ժումելաժի քույր քաղաքներու դրույթը ստեղծված է Ղարաբաղի քաղաքներու եւ 2-3 քաղաքներու միջև, բայց սա բոլորովին անբավարար է խոսելու համար եւ որևէ դերտի մեջ այսօր ամենեն առաջին խոսքը այն է, որ Ղարաբաղը Ադրբեջանի մեջ պատկանող Ղարաբաղը այսօր հայերու հսկողության տակ է։ Ինչպես հասնել որպես սպյուրք, որպես դաշնակցություն եւ պետության իհարկե օգնությամբ ճանաչման առաջին քայլերով։ Պիտի այս հարցին պատասխանեմ իբրև դաշնակցական, իմ մտածողությամբ եւ պատմաբան։ Մենք շատ ենք գնացել թղթե շերեփներով տարբեր կոնֆերանսներ, Ղրիմյան հայրիկից սկսած։ Առաջի անգամ 100-ամյակներ հետո մենք մտել ենք համաշխարհային դիվանագիտության մեջ երկաթե շերեփով, որտեղ Լեռնային Ղարաբաղը հաղթել է պատերազմում, որը իրեն պարտադրվել է մեծ պետության կողմից, հարձակվել են սեփական քաղաքացիների վրա սրով եւ ոչնչացնելու ծրագրով եւ այդ պատերազմում հայ ժողովուրդը հաղթել է։ Այդ հաղթանակի հետևանքով ձևավորվել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն պետությունը, որը ոչ թե անկլավ է, ոչ թե ռազմականացված տարածք է, ոչ թե այնտեղ տերուտնօրինություն է անում բանակը, այլ նորմալ պետություն է, որտեղ ժողովրդավարական կարգեր են, ընտրություններով ձևավորվում է իշխանություն, մարդիկ ապրում են խաղաղ եւ ավելի բարեկեցիկ վիճակում, քան նույնիսկ կարելի է համեմատել Հայաստանի հետ, եւ ժողովրդավարական հիմքերով ձևավորվող պետական փոքրիկ միավոր է։ Սա մեր ուժն է։ Մենք կառուցում ենք այդ փոքրիկ տարածքում պետականություն իր եվրոպական ստանդարտով։ Որքան մենք այդ ուժը ձևավորենք եւ որքան այնտեղի ժողովուրդը, ծերունդները դա ամրագրեն, այնքան Ղարաբաղի հարցի լուծումը կմոտենա։ Ինքը Ղարաբաղի խնդիրը ուրեմն երկու հարթություն ունի։ Մեկը հիմնական հարթությունն է, այսինքն դա Ղարաբաղի ինքնուրույն, ինքնաբավ, ժողովրդավար պետություն կառուցելու գործընթացն է, որտեղ մենք պետք է վերաբնակեցում անենք, որտեղ մենք պետք է տնտեսություն զարգացնենք, որտեղ պետք է մշակույթ զարգանա։ Վերաբնակեցում պետք է անենք, բայց առայժմ այդ ինչքան հնարավոր, այո, այստեղ մեր դերություններ ունենք եւ նաեւ կենսունակ, այսինքն համահայկական էներգիա պետք է կենտրոնացնենք այս տարածքում։ Մենք ներուժ պիտի անենք, դաշնակցությունը օրինակ բավականին մեծ աշխատանք արեց կազմակերպելով շատ սփյուռքահայ գործարարների կենսական ներդրումները Ղարաբաղում։ Այսինքն մենք պիտի մեր սփյուռքահայությունը պիտի նաև
հասնի այն խնդրին, որ հասկանա, որ Ղարաբաղը ոչ միայն բարեգործության վայր է, որին պետք է օգնել, այլ Ղարաբաղը նաև լավ բիզնես անելու վայր է, որտեղ կարող է մարդը իր գումարը դնել եւ ստանալ 20% շահութաբերությամբ գործարք։ Իսկական եւ սա է, որ պիտի զարգացնի Ղարաբաղը։ Ղարաբաղը այլևս հասել է մի մակարդակի, երբ որ այնտեղ դառնում է հետարքիր բիզնեսի համար։ Պայմանները, հարկային քաղաքականությունը, ինվեստմենտների աստիճանը, պետական երաշխավորությունը եւ ինչքան Ղարաբաղը այս ճանապարհով գնա, որ մարդը հասկանա, որ եւ հայրենասիրություն է անում, երբ որ իր գումարը դնում է, եւ միաժամանակ շահ է ստանում։ Ինքը միայն նվեր չի տալիս, ինքը նաև շահույթ է ստանում։ Այս ճանապարհը Ղարաբաղը ձևավորում է իբրև պետություն։ Սա մի ճանապարհն է։ Երկրորդը, որի մասին դուք շատ ճիշտ նկատեցիք, բանակցային գործընթացն է։ Բանակցային գործընթացը մեզ համար ապահովում է շատ կարևոր խաղաղության պահպանման, թեկուզ այս խախուտ խաղաղության, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն ձևաչափով, անընդհատ զոհերով, կրակոցներով, բայց այնուհանդերձ պահում է երկու ժողովուրդներին մեծ արհավիրքային պատերազմից։ Ադրբեջանը ամեն ինչ փորձում է անել, որպեսզի Մինսկի խմբի այս եռյակի ձևաչափը տեղափոխի այլ հարթություններ։ Միավորված ազգերի կազմակերպություն, Եվրոխորհրդի ինչ որ ավելի մեծ դաշտ, Եվրոխորհրդարան, սենց տարբեր տեղերով փորձում է անընդհատ հասնել հսկայական այդ խավիարային դիվանագիտությամբ, սև փողերով, կաշառքներով, նույնիսկ պարլամենտի անդամն է падգամավորների այդ անհատական աշխատանքով, փորձում է ձևավորել մի դաշտ, որտեղ հարցականի տակ դնի Մինսկի խմբի պրոֆեսիոնալ աշխատանքը եւ հարցը տեղափոխի պարլամենտական հարթություն, քվեարկությունների դաշտ։ Սա իրենց քաղաքական կուրսն է։ Մենք պիտի սրան հակադրենք այն, ինչ որ դուք ասեցիք, ժողովրդային մակարդակով Ղարաբաղի ճանաչում, որը կարող է լինել նահանգների կողմից ճանաչմամբ, քույր քաղաքներով, երբ որ Ղարաբաղի փաստացի նվաճումը, որ նրանք կառուցում են իրենց պետությունը, սկսի ճանաչվել եվրոպական հասարակության կողմից, ինչպիսի ձևով դա պիտի լինի, քաղաքապետարանների մակարդակով, падգամավորների մակարդակով, միակ ճանապարհը մեր կարծիքով սա է հակադրության, որը կօգնի, որպեսզի նաև խաղաղության բանակցությունները մնան պրոֆեսիոնալ շրջանակում։ Սա է հիմնական ճանապարհը։ Պետք է անպայման երկու խոսք ասենք ընկերային արտարության եւ անարտարության խնդրի առնչությամբ եւ մանավանդ որպես արդյունք հետևանք այս բոլորին արտակարգի մասին խոսի։ Դաշնակցությունը անցյալ տարի էր, 1 տարի առաջ մոտավորապես բավական մոտ 100 կետերով ծրագիր մշակեց եւ ուշադրության հանձնեց բոլորին, իշխանություն, ընդդիմադիրներ եւ հասարակություն, բայց այսօր այդ ծրագրի մասին չխոսիր, թեև պետք է խոստովանի, որ բավական շատ հետաքրքրական մոդեցումներ, լուծումներ կան այդտեղ։ Ինչ է մեթոդը, ցևը, որովհետեւ արտակարգի դեմ մենք իսկապես, այսինքն թե հոգեբանական առումով, թե քաղաքական առումով արդեն որոշ բաներ ասիկ խորհրդանական ռեժիմի մասին, բայց նաև ընկերային տնտեսական առումով արտակարգը արդյոք այսինքն հետարց կարելի ապահովել։ Եկեք ամենակարևոր հարցերից է, որովհետև ի վերջո Հայաստանում արտագաղթի համար կա եւ բնական առարկայական եւ ենթակայական խնդիրներ։ Ենթակայականն է, որ մենք պարտավոր ենք վերացնել, որովհետեւ առարկայական հիմնահարցեր, որոնք երկրի կյանքը դժվարացնում են, միշտ էլ լինելու է Հայաստանում։ Թուրքիա-Ադրբեջան սահմանի փակելը, չգիտեմ, երկաթուղային ճանապարհը, Ռուսաստանի հետ միջնորդավորված կապը, որը շատ կարեւոր է մեզ համար Ռուսաստանի իբրև տնտեսական գործընկեր, այս ամենը առարկայական են։ Բայց կան ենթակայական խնդիրներ, որոնք իսկապես կարող ենք վերացնել եւ որոնք կարող են ժողովրդի մեջ առաջացնել ի վերջո արտագաղթի հիմնախնդրի ամենակարևոր պահը իմ կարծիքով ոչ թե տնտեսական կամ սոցիալական վատ վիճակն է, այլ անհեռանկարայնության գաղափարը։ Երբ մարդը այլևս իր երկրի ապագայի հանդեպ ունենում է թերահավատություն եւ իր երեխային չի տեսնում այդ երկրում ապագայում, փորձում է իր երեխայի համար ապահովել ավելի ապահով տեղ մի ուրիշ վայրում։ Ուրեմն շատ կարևոր է, որպեսզի այստեղ նորից գալիս ենք շրջագծի մեջ, շատ կարևոր է, որպեսզի բացի տնտեսական, քաղաքական, մոնոպոլիստական, մոնոպոլիաների դեմ պայքարից, ինչի մասին շատ խոսում ենք, հակակոռուպցիոն ծրագրերից եւ այլնից, նաեւ այս երկրի նկատմամբ, այս երկրի ապագայի նկատմամբ վստահություն եւ հավատ շնչվի։ Դա պետք է լինի համակարգային փոփոխությունների ճանապարհով, որ օրինակ իմանան, որ դատարան այն վայրն է, որտեղ մարդը կարող է հանգիստ իր իրավունքը պաշտպանել։
դատական անկախ համակարգ, որտեղ իմանան, որ փոքրամասնության իրավունքը միշտ հարգվում է, ցանկացած փոքրամասնության, եւ այդ մարդիկ իրավունք ունեն իրենց մտածելակերպով հանգիստ խաղաղ ապրեն այս երկրի մեջ։ Այս համակարգի աշճանական ներդնումը պիտի առաջացնի նոր սերնդի մոտ հետաքրքրություն սեփական երկրի նկատմամբ։ Մեր նոր սերունդը, ես ինքս դասավանդում եմ համալսարանում, շատ հայրենասեր, շատ ավելի ինքնուրույն եւ անկախ մտածող սերունդ է։ Մենք իրավունք չունենք այդ երեխաներին հուսահատեցնելու։ Մեր կուսակցության քաղաքականությունը Հայաստանում դա պիտի լինի։ Եվ այստեղ շատ իմ անձնական կարծիքն է, շատ կարևոր է, որ բացասականի հետ միասին, որի դեմ պայքարում ենք եւ որի քարոզչությունը, որի դեմ պայքարի քարոզչությունը տանում ենք, մենք նաեւ ցույց տանք այն դրականը, որը երբեմն կատարվում է նաեւ մեր երկրում։ Հիմա սփյուռքահայության մոտ հիմնական խնդիրն այն է, որ անընդհատ միայն բացասական ինֆորմացիա է դուրս գալիս։ Բայց որ երկիրը ապրում է, շնչում է, այս երկիրը կարողանում է ինքը իրեն պաշտպանել, չէ՞ որ միայն կազմակերպված, ուժեղ եւ հզոր ազգը կարող է ունենալ այդպիսի բանակ։ Բանակ պահել նշանակում է տվյալ պետությունը պիտի շատ կազմակերպված եւ ուժեղ լինի։ Որտեւ ամեն պետություն չի որ կարող է բանակ պահել եւ իր թվականակի, իր ռեսուրսի հետ այնպիսի բանակ, որ մենք երևակայել չի կարելի։ Դա նշանակում է, ուրեմն ինչ որ բաներ նաեւ Հայաստանում աշխատում են։ Որտեւ հաճախ մեր սփյուռքահայեր հետ որ մենք խոսում ենք, մարդկանց մոտ տպավորություն է, որ այստեղ ընդհանրապես անտանելի պայմաններ են։ Եվ այդ նիհիլիզմը, պեսիմիզմը լցվում է հասարակության մեջ։ Եվ արդյունքում սկսում է առաջանալ пассив պայքարի տրամաբանությունը, մարդը ուզում է թողնի եւ փախնի։ Այ արտագաղթի խնդիրը ուրեմն բացի առարկայական հատվածից, տնտեսության լավացում, բացասական երևույթների հաղթահարում, իր մեջ ունի նաեւ հոգեբանական խնդիր։ Օրինակ տեսեք, մեծագույն չարիք է սիրիահայության հետ կատարվող խնդիրը, չէ՞։ Բայց երբ որ սիրիահայը գալիս է Հայաստան հաստատվելու, նույն հայաստանցին ասում է, ուրեմն իմ երկիրը այդքան վատը չի, որ այս մարդը ընտրում է հայրենիք վերադառնալու ճանապարհը։ Ուրեմն այս երկրում կարելի է ապրել, եթե դրսից մարդ է գալիս մեր երկիրը ապրելու։ Սա արտագաղթի դեմ պայքարի ձևերից մեկ է օրինակ։ Եվ այսպեսի տարբեր բաներ կան։ Իսկ Եվրասիական տնտեսական միության, Մարքսային միություն, Եվրասիական տնտեսական միություն Հայաստանի միանալով ինչ բարիք կարելի է ակնկալել։ Ես կուզեի նաև անդրադառնանք Հայաստանի ինքնաշխատության գործի հետ կապված մտավախություններուն, բայց նաև առաջերտին ինչ առավելություններ մենք կարող ենք ունենալ։ Մենք իբրև կուսակցություն այդտեղ էլ հստակ դիրքորոշում ենք ունեցել, որովհետև կա հետևյալը, ցանկացած մեծ միավորի մեջ մտնելուց տվյալ երկիրը Եվրոմիության մեջ կամ որ ինքնիշխանության ինչ որ մի հատված փոխանցում է եւ չի կարող չփոխանցել, այսինքն եվրոյի մուտքը իբրև դրամական միավոր բոլոր եվրոպական երկրների ինքնիշխանությունից մի հատված էր, չէ՞ որ տեղափոխվեց կենտրոնական հատված կամ ասենք ընդհանուր քաղաքականություն, կենտրոնական բանկը Եվրոպայի հատուկ քաղաքականություն է անում, որտեղ ըստ էության մտնում է Գերմանիայի, Ֆրանսիայի տարբեր երկրների սուվերեն իրավունքների տարածք, որտեղ միություն է։ Ուրեմն երբ որ մենք մտնում ենք ցանկացած միություն, այդ միության մեջ ինչ որ բաներ փոխանցում ենք մեր ինքնիշխանությունից, մեր սուվերենությունից։ Շատ կարևոր է թե ինչը չենք փոխանցում եւ մեր ինքնուրույնությունը, սուվերենությունը որ մասերում ենք պահում։ Մենք պետք է իրավունք ունենանք անկախ արտաքին քաղաքականություն, որը միշտ չի որ կարող է համապատասխանել, ասենք Ղազախստանի կամ Բելարուսի կամ մյուսների շահերին։ Մենք պետք է իրավունք ունենանք մեր երկրում ինքնուրույն կառուցենք մեր պետականությունը, որովհետև մենք իբրև հայ ժողովուրդ յուրահատուկ քրիստոնյա ժողովուրդ ենք, որը ամուր կապված է արևմտյան քաղաքակրթական արժեքների հետ։ Եվ մենք մեր էության մեջ արևելքի եւ արևմուտքի քաղաքական մշակույթի սինթեզն ենք։ Մենք պարտավոր ենք մեր երկրում պահել այդ արդյունքը։ Մենք կամուրջ ենք արևմուտքի եւ արևելքի, նաեւ կարող ենք կամուրջ լինել նոր ձևավորվող Եվրասիական տնտեսական միության եւ Եվրոմիության միջև։ Այսինքն մենք մեր ինքնուրույնությունը, մեր դերակատարումը ինքներս պիտի ճշտենք։ Իսկ մտավախությունները ինչի մտավախությունը քաղաքական հետևյալն է, որ մենք կարող է պատահել օրինակի համար այս ինտեգրացիայի մեջ օրինակ տանք Ղարաբաղի հարցում որոշակի կարող է զիջում լինել։ Այսպիսի մտահոգություններ կան մամուլով եւ այլն, այսինքն մաքսակետի տեղադրում եւ այլն։ Կարող է մենք ինքնիշխանությունը զիջենք շատ մեծ կախվածություն ունենալով տնտեսապես եւ քաղաքապես Ռուսաստանից
Ուրեմն այս բնակությունները միշտ կան եւ ցանկացած գործընթացի մեջ Բայց այսօր կան։ պետք է պատասխանել, չէ՞, թե կարող է Այսօրվա վիճակով մենք որ նայում ենք կոնկրետ փաստաթուղթը եւ հետարքիր վիճակ է Հայաստանի քաղաքական դաշտում եւ ընդդիմությունը եւ դիմությունը, նաեւ վերջի միտինգներում գտնում են, որ միակ ճանապարհը Հայաստանի համար սա է, որովհետեւ ի վերջո մենք հարևանություն ենք անում ՆԱՏՕ-ի անդամ երկրի հետ, Թուրքիայի հետ, որը բացահայտ ճշնամական քաղաքականություն է անում Հայաստանի նկատմամբ։ Եվ վերջերս միանք նորից հայտարարեցին, որ Ադրբեջանի խնդիրները Թուրքիայի խնդիրներն են։ Իսկական այսպիսի բացահայտ ճշնամական հարաբերության մեջ մենք պիտի ունենանք անվտանգության հիմնախնդիր։ Եվ մենք որևէ մեկը մեզ չի կարող ասել ինչու ենք մենք բարեկամություն անում Իրանի հետ։ Որտեղ Իրանը այն երկիրն է, որը ապահովում է մեր սուվերենությունը եւ անվտանգությունը։ Մենք այս ժողովրդին շնորհակալ ենք, այս երկրին շնորհակալ ենք, որ ինքը Ղարաբաղյան պատերազմի առաջի օրվանից իր հավասարակշռված քաղաքականությամբ թույլ չտվեց Ադրբեջանին, որպեսզի սա օգտագործի կրոնական նրբերանգներով։ Ուրեմն մեր իրավունքը ում հետ ուզում ենք բարեկամ Վրաստանը գնում է այլ ճանապարհով, բայց չի կարող հայ-վրացական բարեկամությունը խախտվել։ Չի կարող այս երկու ժողովուրդների հարաբերությունները վնասվել, որովհետև մենք մի ճանապարհով ենք գնում, մյուսը ուրիշ ճանապարհով է գնում։ Այս հիմնահարցերում է, որ մենք պետք է ամուր կանգնենք եւ մեր երկրում ինչքան մենք հենվենք մեր ժողովրդի վրա, այնքան այդ միջազգային կառույցներում մեր դիրքը ուժեղ կլինի։ Ինչքան ժողովուրդը մեզ չհավատա, իբրև քաղաքականություն, իբրև իշխանություն, ինչքան ընդդիմության եւ իշխանության մեջ անվստահություն լինի, այնքան մեր դիրքերը այդ միջազգային կառույցներում, որևէ միջազգային կառույցում, պիտի թուլանա։ Այսինքն սա է կարևորը, որ մենք պիտի հասկանանք։ Այսօրվա վիճակով Հայաստանը հստակ եւ տնտեսական հաշվարկներ կան, եւ ռազմական հաշվարկներ կան, եւ քաղաքական հաշվարկներ կան, այլ ընտրանք մենք չունենք։ Այսինքն մենք չենք կարող կղզիանալ առաջին, մենք պիտի մտնենք ինտեգրացիոն միավորիչ համակարգերի մեջ եւ մեր միակ ճանապարհը այս իմաստով եվրասիական համակարգն է, սկսած տնտեսական հիմնադրույթներով, վերջացրած քաղաքականով եւ ռազմականով։ Բայց մենք նաեւ իրավունք չունենք խզենք մեր կապերը այն հիմքի վրա, որի վրա ձևավորվել է 20 տարի հայկական պետականություն։ Իսկ այս եվրասիական տնտեսական միություն, այս համագարկը կարտոն է, որևէ երկրի բաղել այդ։ Իհարկե, մենք այսօր արդեն այդ վիճակի մեջ ենք։ Հիմա մեր պայմանավորվածությունների մեջ Հայաստանը 3 թե 4 տարով ունենում է արտոնյալ ռեժիմ։ Այսինքն մենք շարունակում ենք նույն ձևով հարաբերվել տնտեսապես Եվրոմիության ուղղությամբ, ունենում ենք մեր սահմանների մոտ այն նույն իրավիճակը, ինչ որ մենք ունենք, եւ սա հնարավորություն է տալիս, որպեսզի Հայաստանի տնտեսությունը այս փոփոխության մեջ կոլապսի չի ենթարկվի։ Այսօր մասնագիտական խնդիրներ են, որոնք հստակ են արդեն։ Վերջին մեր հարցը Լևոն Մկրտչյան գաբված նշեցիք դուք խոսեցաք Սուրիայերու մասին, Հայաստան վերադառնալու գաբակցությամբ, բայց խոսենք Սուրիահայության եւ ընդհանրապես Իրաք, Սուրիա եւ ինչու՞ չէ վերջերս նաեւ Լիբանան, այս նոր իրավիճակը, այսինքն թե քաոտներու իրավիճակը, թե ռազմաքաղաքական առումով ինչ կպատահետի եւ ինչ վտանգներով արժեվ ենք ոչ միայն որպես հայություն տեղույն վրա, այլ նաեւ վաղը թերևս Հայաստանը։ Այո, շատ ճիշտ եք նշում, որ թվում է թե սիրիահայության խնդիրը Հայաստանից մի քիչ հեռու է կամ լիբանանահայության, բայց ի վերջո Լիբանանից մինչև Հայաստան ուղիղ գծով երևի մի քանի 600-700 կիլոմետր է։ Այսինքն տարածաշրջանը, օրինակ Իրաքը եւ այն տարածքը, որտեղ այսօր տեղի ունենում իսլամական այս ամբողջ ծայրահեղական շարժումը, ի վերջո Հայաստանի սահմաններից այնքան հեռու չի։ Եվ եթե պայթի տարածաշրջանը եւ տարածաշրջանը մտնի քաոսի մեջ, վստահաբար Կովկասը կամ հարավային Կովկասը պիտի այս համակարգի մեջ վնասվի։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ իբրև դաշնակցություն, որը պատասխանատու է համայն հայության իր ցանցով եւ իր պատասխանությամբ համայն հայության համար, մեծագույն վտանգ է կախվում հայապահպանության կարևորագույն կենտրոնների, միջին արևելքի մեր համայնքների վրա։ Սիրիայում արդեն ուղղակի ծանր իրավիճակ է հենց Հալեպում, որը սիրիահայության կենտրոնը Հալեպն էր։ Եվ Հալեպի այսօրվա ողբերգական վիճակը ուղղակի քայքայում է սիրիահայ համայնքը։ Եվ ուղիղ վտանգը շիա-սուննի հակասության կախվում է Լիբանանի վրա, որը արդեն մի սփյուռքի ամուր բաստիոններից, ամրոցներից մեկն է։
Ուրեմն մենք կանգնում ենք մի վիճակի առջև, երբ հարվածի տակ է մտնում երկարատև խաղաղ համատաբար խաղաղ, ասենք, Բեյրութը միշտ տարբեր վիճակների մեջ է եղել, բայց գոնե կայուն զարգացման մեջ մեր համայնքները միջին արևելքի ենթարկվում են լուրջ փորձությունների։ Ուրեմն ամեն ինչ պիտի անել, որպեսզի այդ համայնքները այս փորձությունով անցնեն համայն հայության օժանդակությամբ, եւ այստեղ նկատի ունեմ եւ Հայաստանի պետության դերակատարումը, եւ մեր իբրև դաշնակցություն, համահայկական կառույցների, բարեգործական, ռամկավար, համազգային, հոմ, այսինքն ամեն ինչը հայ ժողովուրդը պիտի միահամուռ, միակամորեն կանգնի սիրիահայության թիկունքին, եւ պիտի նաեւ բոլորը հասկանան, որ Լիբանանը վտանգի տարածքում է Լիբանանահայությունը։ Եվ սա իսկապես մեզանից համախմբում է պահանջում։ Եվ ես վստահ եմ, որ առաջիկայում ընդհանուր ժողովը, որ դաշնակցության պիտի գումարվի նոր տարվա սկզբին, իր հիմնական հարցերից մեկը, ասենք ցեղասպանության 100-ամյակը կլինի, Հայաստան եւ այլ, բայց իր հիմնական հարցը միջին արևելյան համայնքների պահպանման եւ նրանց կայուն զարգացումն ապահովելու միջոցառումները պիտի լինեն, որտեղ այլընտրանք մենք չունենք։ Շնորհակալություն Լևոն Մկրտչյան, հիշեցնեմ, որ դուք Կովիտաբյուրոյի անդամ եք եւ նախկին կրթության եւ գիտության նախարար եւ պատմապան։ Շնորհակալություն, մենք մեր զրույցը կշարունակենք Մուրադ Փափազյանի հետ։ Շնորհակալություն ցեզի։ Mourad Papazian, donc on poursuit, je l'ai dit dans l'introduction, il y a une sorte de tradition, la FRA présente un peu son action, son bilan, et puis ses projets au peuple, et c'est demain, dimanche, qu'à la salle Rossini de la mairie du 9e arrondissement de Paris qu'aura lieu cette manifestation à la fois de joie mais aussi de présentation de bilan. Alors moi je voudrais qu'on commence par le sujet qui intéresse la communauté arménienne de France en particulier, mais pas seulement évidemment puisque c'est l'action de cette communauté, la loi de pénalisation, parce que nous l'attendons tous. Qu'est-ce qui a été fait? Qu'est-ce qui se fait? On en est où? Le mandat présidentiel est dans 2 ans sera à son terme. Les années passent vite. Qu'avez-vous à dire à ce propos? Merci d'abord pour cette invitation. Effectivement, vous l'avez rappelé, c'est une tradition pour la FRA Tashnaksutyun de venir rendre des comptes au peuple arménien et à la communauté dans laquelle il se trouve. Effectivement, la loi de pénalisation de la négation du génocide arménien est un gros dossier. C'est un gros chantier sur lequel nous sommes depuis 2006, puisque la première fois que cette loi a été présentée, une proposition de loi a été présentée, c'était en 2006, en mai 2006, et depuis on ne va pas faire l'historique du traitement parlementaire de ces propositions de loi successives qui ont été présentées à l'Assemblée nationale et au Sénat, puis finalement votées par l'Assemblée nationale en décembre 2011 et par le Sénat en janvier 2012, puis invalidées par le Conseil constitutionnel au premier trimestre 2012. Et donc nous avons pris la décision de poursuivre ce combat jusqu'au bout pour effectivement faire adopter cet arsenal législatif permettant de combattre par la loi la négation du génocide arménien. La négation du génocide arménien en France et en Europe est orchestrée par le gouvernement turc qui a mis en place des organisations dans chacune des communautés, en France, aux Pays-Bas, en Belgique, dans les pays du nord de l'Europe, en Grèce, etc., pour justement mettre en place ce lobbying anti-arménien dans chacun de ces pays-là. Il faut se souvenir que les autorités turques de l'AKP, lorsqu'elles sont arrivées au pouvoir en 2002 et à partir de 2002, ont décidé de défaire dans toute l'Europe tous les acquis qui avaient été obtenus par les défenseurs de la cause arménienne. Et donc, nous avons décidé nous-mêmes, avec les moyens qui étaient les nôtres, d'être fermes sur nos positions, de nous organiser de mieux en mieux, avec d'autres moyens, pour que nous puissions contrer la démarche turque. Et donc, on en arrive effectivement en 2012 avec l'élection présidentielle, où les deux présidents, finalement, étaient favorables, les deux candidats, étaient favorables à la pénalisation de la négation du génocide arménien par la loi. Donc, et pour nous, donc, il a fallu, dès l'élection de François Hollande, donc le 6 mai 2012, reprendre contact
et puis faire organiser le suivi, effectivement, pour que un nouveau texte de loi, pour la première fois un projet de loi, c'est-à-dire un projet de loi issu du gouvernement, porté par le gouvernement, puisse être, puisque François Hollande s'y était engagé, puisse être présenté au Parlement et puisse être voté. La principale préoccupation que nous partagions et que nous partageons avec le gouvernement français, c'est de mettre en place un texte qui soit constitutionnel, puisque nous avons déjà en passif une première invalidation du Conseil constitutionnel. Aujourd'hui, nous n'avons pas le droit à l'erreur. C'est-à-dire, il faut absolument que le texte soit juridiquement sécurisé. Et puis, il y a un autre épisode qui est intervenu, qui est un peu... Sur le texte, si vous permettez, Mourad Papazian, pourquoi cette complexité sur du texte? Évidemment, on comprend qu'il faut un texte qui passe. Pourquoi autant de temps pour préparer un texte, puisque les spécialistes, les experts sont là autour du gouvernement? Parce qu'il y a une première invalidation. Donc au début de l'année 2012, par le Conseil constitutionnel, qui a terriblement complexifié la situation, véritablement. C'est-à-dire que le Conseil constitutionnel est une autorité indépendante dans l'État et qui doit valider, on a bien vu aussi sur d'autres projets de loi du gouvernement, parfois des marqueurs même de la politique de François Hollande, on a vu le Conseil constitutionnel invalider des projets de loi du gouvernement à plusieurs reprises durant ces 2 années et demie. Et donc, on se trouve dans une situation où on doit redoubler de prudence et mettre en place un dispositif qui soit très, très sécurisé sur le plan constitutionnel, parce que si nous devions revenir avec un texte qui pourrait être adopté par l'Assemblée nationale, le Sénat, et de nouveau invalidé par le Conseil constitutionnel, cela signifierait la fin, en fait, de ce processus, la fin politique, en réalité, de cette loi. Et donc, un nouvel obstacle s'est dressé en face de nous avec l'affaire Perinček. Comme vous le savez, donc Perinček est un négationniste du génocide arménien, militant turc, extrémiste, anti-arménien, et il a en Suisse président du comité Talat. C'est comme si on avait en face de nous un président du comité Hitler, et donc il a en Suisse nié la réalité du génocide arménien. Et la justice suisse, s'appuyant sur un texte de loi anti-négationniste et antiraciste, a condamné Doğan Perinček. Il a fait appel devant la CEDH, la Cour européenne des droits de l'homme, qui est une structure qui dépend du Conseil de l'Europe, donc dont les décisions, en fait, concernent l'ensemble des pays du Conseil de l'Europe. 46. Voilà. Et donc, la Cour européenne des droits de l'homme, très paradoxalement, a donné raison à Perinček. S'appuyant sur des données juridiques, la petite chambre de la Cour européenne des droits de l'homme a donné raison à Perinček. Donc la petite chambre de la Cour européenne des droits de l'homme a une vocation territoriale sur le pays où s'est déroulé en fait le fait. Donc la petite chambre a donné raison à Perinček en Suisse. Et donc pour nous c'était terrible. C'est-à-dire que la Cour européenne des droits de l'homme donne la raison à un négationniste, au président du comité Talat, c'était terrible. Donc nous sommes rentrés en contact. Pas donner raison, mais lui permettre, au nom de la liberté d'expression, de dire ce qu'il pense. Lui donner raison, à la fin, en vérité. Lui donner raison, bien sûr, Waldstein, mais à la fin, donc lui a donné raison contre la justice suisse, finalement. Et donc, nous avons travaillé pour que la Suisse fasse appel de cette décision, et nous sommes rentrés en contact avec le président de la République française pour que la France aussi soutienne la Suisse, et que la France soit tierce partie dans ce processus-là pour donner le plus de chances possible à ce recours. Et donc nous sommes dans un processus où on a d'un côté la Suisse qui fait appel, la France qui soutient officiellement la Suisse et qui est tierce partie dans ce processus, l'Arménie qui est tierce partie aussi, l'État arménien, et puis un certain nombre d'ONG, d'associations, Suisse-Arménie, qui est partie également, le CCAF, qui est parti également avec un avocat, la LICRA, qui est parti également avec un avocat. On a tout un dispositif très efficace, très haut niveau, et en face, on a Perinček,
et le gouvernement turc. Et Erdogan qui vient à Paris, c'était hier ou avant-hier. Et Erdogan qui vient à Paris. Sûrement pour parler d'affaires, au-delà de la Syrie, parler aussi du centenaire et des Arméniens. Oui, c'est leur obsession. Ils savent que la communauté arménienne ici, et que nous, la FRA et le CCF, nous avons de très bonnes relations aujourd'hui avec le pouvoir en place. Et effectivement, une des préoccupations majeures du gouvernement turc, c'est de défaire effectivement les relations que nous avons réussi à tisser au plus haut niveau de l'État. Et donc, pour en revenir, pour conclure sur cette affaire de la CEDH, le dossier va être traité en première audience le 28 janvier 2015 et devrait durer tout le premier semestre 2015 parce qu'il y a un certain nombre de procédures, de séances, de séances analytiques qui doivent permettre effectivement à un moment donné de confirmer ou d'invalider en fait la décision. Est-ce que vous voulez dire que la loi en France doit attendre toute cette période pour voir les résultats du verdict? Pour répondre à votre question, la Grèce, pendant cette période-là, a adopté une loi de pénalisation de la négation du génocide arménien, sans attendre la fin du processus effectivement de la CEDH. Une fois que la Grèce a adopté ce processus, Perinček a fait une déclaration, a dit « Très bien, je vais aller en Grèce, je vais nier la réalité du génocide arménien, je vais me faire condamner par la justice grecque, je vais faire appel devant la CEDH et je vais gagner devant la CEDH. » C'est pour éviter ce processus que nous avons fait appel, que nous avons mis en place un dispositif pour que justement la grande chambre de la CEDH casse la décision de la petite chambre. La petite chambre a une territorialité sur la Suisse en l'occurrence, et la grande chambre a un droit territorial sur tous les pays du Conseil de l'Europe. Alors ça n'est pas, on le comprend aujourd'hui pour rien, que Perinček est sorti de prison, a été sorti de prison, parce qu'il a fait un séjour de 4 ou 5 ans dans les affaires liées à l'État turc, et voilà, on le met à l'œuvre. Et vous le savez bien, Perinček est un des éléments de l'État profond en Turquie, alors que sur d'autres sujets, ils se déchirent les uns les autres, mais sur la question arménienne, sur la cause arménienne, le gouvernement, les Perinček, les services secrets, l'armée se réunissent en Turquie, effectivement, pour combattre les défenseurs de la cause arménienne. Mourad Papazian, on va parler de l'organisation aussi du CCF, mais d'abord, le centenaire du génocide, c'est une date, c'est une année très importante pour les Arméniens et les défenseurs de la justice et de la vérité historique. Est-ce qu'il y a un objectif clair? Je ne parle pas du centenaire de par le monde, de ce qui se prépare aussi en Arménie, mais en tout cas pour la communauté arménienne de France. Qu'est-ce qu'on attend à la fin de cette année 2015? Comment va-t-on marquer les esprits? Quels avantages pour la vérité va-t-on pouvoir marquer? L'objectif, c'est de faire bouger les lignes en Turquie. L'objectif dans le monde entier avec cette commémoration du 100e anniversaire, c'est qu'effectivement le gouvernement turc, le président de la République turque puisse prendre conscience qu'il ne peut pas continuer à se traîner le fardeau du génocide arménien encore des années. Il est nécessaire, avec ce 100e anniversaire qui est une opportunité historique pour chacun d'entre nous, pour l'ensemble des partis, qu'on fasse bouger les lignes. Et dans le monde entier, les commémorations du 100e anniversaire, du génocide, l'expression des nécessaires réparations de ce génocide vont avoir un effet incommensurable. Alors justement, on passe d'une revendication qui est celle de la reconnaissance à la revendication première finale, c'est les réparations. Alors, qu'est-ce qu'on entend par réparation? Vous savez que pour la FRA, la question des réparations a été tranchée très tôt dans un congrès mondial qui s'est déroulé à Yerevan en 1919. C'est-à-dire que pour la FRA, jamais la question de la reconnaissance du génocide ne pouvait être satisfaisante en tant que telle, ne pouvait être suffisante en tout cas. La FRA a toujours lié la question de la reconnaissance du génocide à la nécessité de réparer ce crime de génocide. Et très tôt, et lorsque nous avons durant des années décliné la question de la nécessité des revendications territoriales, de la création d'une Arménie libre, indépendante et réunifiée, ça se fonde effectivement sur les réparations, avec l'indemnisation des victimes, avec effectivement un certain nombre de droits que le peuple arménien doit avoir sur ses territoires historiques,
avec la nécessité de mettre en place un processus de paix entre les deux pays, la Turquie et l'Arménie. Donc la FRA est très très exigeante dans son processus de réparation aujourd'hui. Et pour nous, la reconnaissance du génocide a toujours été liée à la mise en place d'un processus de réparation. Ce n'est absolument pas nouveau, c'est depuis 1919. Mais ça s'est inscrit aussi, la commission en Arménie, c'était au mois de septembre, qui s'est réunie pour préparer le centenaire du génocide, a pris ce slogan, évidemment, justice, nous revendiquons et nous reconnaissance et réparation. Évidemment, il n'y a pas d'opposition entre la reconnaissance et les réparations. Pas du tout. Ceux qui pensent qu'il y a une opposition sont totalement à côté de cette histoire. Il y a une complémentarité très forte, une liaison au contraire entre les notions de reconnaissance et celles de réparation. Alors, le CCF, justement, puisqu'en France, c'est un exemple qui est montré par d'autres communautés, comment l'union est possible, l'adhésion de tous autour de certains projets. Est-ce que la FRA est contente, avec cette expérience de plus de 10 ans maintenant, de ce travail en union et d'union, quel est le chantier du CCF pour vous? Comment améliorer l'action du CCF? Comment regrouper plus de gens autour, non pas de l'idée du CCF, mais de l'action du CCF? Vous savez, Vachtan, le CCF n'est pas une fin en soi. Il y a eu tout un processus de réflexion dans la communauté arménienne. D'ailleurs, la FRA a été un des précurseurs de cette réflexion, déjà avec la COPA dans un premier temps. C'était la coordination des partis politiques arméniens dans le début des années 90. Et puis, c'était un premier pas. Il y a eu la mise en place du comité 24 avril, qui regroupait l'ensemble des associations. Une fois le génocide arménien reconnu par la France en 2001, on est passé à une étape supérieure de l'union, de la structuration de l'union, avec le CCAF, qui a vocation à être une structure de représentation des associations arméniennes en France, représentation auprès auprès du gouvernement, du président de la République, du Parlement, de l'ensemble des pouvoirs publics, et puis une structure de commémoration du génocide arménien, une structure qui permet de représenter finalement l'union de la communauté arménienne. Pourquoi finalement le CCAF? La réflexion, la préoccupation était de dire quel est le meilleur dispositif possible en France pour permettre de lutter pour la cause arménienne, pour permettre de gagner les combats de la cause arménienne, pour permettre de contrer aussi le lobbying turco-azéri, finalement, qui est mis en place et qui est organisé, financé, coordonné par le gouvernement turc, avec un gros poids aujourd'hui. On le voit dans leur communauté, on le voit dans certaines institutions françaises, certains partis politiques français, on le voit dans certaines régions. Et donc, la réponse qui a été donnée, c'est renforçons l'union. Renforçons l'union parce qu'aujourd'hui, plus grand-chose ne nous sépare. Et qu'aujourd'hui, une force comme la FRA est force de proposition. Et elle n'est pas la seule, elle est force de proposition dans la communauté arménienne. Et elle a réussi, parce que c'était une nécessité, et non pas une fin en soi, réussi avec tous les autres partenaires dans la communauté arménienne, à installer une structure d'union qui aujourd'hui est le CCF, mais qui hier était le comité du 24 avril, aujourd'hui le CCF, et qui peut évoluer demain. Mais en tout état de cause, l'idée d'avoir en France une structure représentative des associations arméniennes de France, porteuse d'union et d'efficacité, est installée aujourd'hui. On a parlé tout à l'heure avec Levon Mogherchian de la Syrie. Vous avez initié pour le financement, pour l'aide aux Arméniens de Syrie, des radiotons, des projets auxquels IPFM était également associé avec les autres radios de France, à Lyon et à Valence, pour apporter un peu d'aide aux Arméniens de Syrie. Mais l'aide la plus importante serait l'aide politique, la protection. Comment la FRA et la communauté arménienne de France, finalement, peut rendre la vie plus facile aux gens qui sont carrément dans la guerre aujourd'hui. Et qu'avez-vous fait?
Ça a été régulièrement un de nos sujets de discussion avec le président de la République et avec les représentants du Quai d'Orsay. Dès que le conflit a commencé, nous avons pris contact à la demande du président de la République avec les personnes au sein du gouvernement qui s'occupent du conflit syrien et qui ont contact avec c'était un secret pour personne que à un moment donné le gouvernement français soutenait l'armée syrienne libre, c'est-à-dire l'opposition modérée en fait, l'opposition syrienne modérée. Et il n'est de secret pour personne que finalement l'armée syrienne libre, qui avait à un moment donné le leadership de l'opposition, a perdu ce leadership au profit des djihadistes, au profit des radicaux, au profit des extrémistes. Et donc nous avons réussi à un moment donné à faire passer les messages en contact avec nos camarades de Syrie, avec lesquels nous étions en contact quasi quotidien, à faire passer les messages pour que la communauté arménienne soit préservée. Ce n'est pas son combat, ce n'est pas sa guerre, c'est une communauté qui se trouve ici au milieu d'un conflit qui n'est pas le sien, et au sein duquel elle a affirmé sa neutralité. Et donc, il était important que l'on puisse faire notre possible, et pendant un certain temps, ça a fonctionné. Pendant le temps où l'armée syrienne libre avait les coudées plutôt franches dans l'opposition, les messages ont été entendus, on a été témoins nous-mêmes de conversations entre les représentants du Quai d'Orsay et les chefs de l'armée syrienne libre, et des accords verbaux ont été scellés pour effectivement mettre tout en œuvre pour que la communauté arménienne de Syrie soit épargnée. Maintenant, comme vous le savez mieux que tout le monde, Vachtan Kaprielian, le leadership de l'opposition syrienne est pris par les djihadistes, financé par un certain nombre de puissances des Émirats, mais surtout organisé par la Turquie. Il ne faut pas oublier que ces djihadistes ont leur base en Turquie, ils sont entraînés en Turquie, la Turquie est une base arrière de repli pour ces djihadistes, et certaines opérations ont été conçues par Ankara. L'opération de Kessab a été conçue par Ankara, ça ne devait pas se passer de cette manière-là. Il devait y avoir une épuration ethnique à Kessab. Heureusement que les Arméniens de Kessab ont été prévenus, ont pu fuir à ce moment-là, mais l'objectif pensé par Ankara, c'était de massacrer les Arméniens de Kessab par les djihadistes. On l'a bien vu également ce qui s'est passé à Deir Zor, le dynamitage de l'église et du mémorial du génocide arménien à Deir Zor, le Auschwitz arménien. Eh bien, c'est l'œuvre, c'est le plan d'Ankara pensé par les djihadistes. Et c'est la raison pour laquelle nous avons décidé d'intensifier en France notre opposition à Daesh, à l'État islamique, qui est le véritable ennemi aujourd'hui de tout le monde. Le véritable ennemi du peuple syrien, le véritable ennemi des chrétiens, le véritable ennemi de l'Occident. Il ne faut pas oublier. Aujourd'hui, les choses ont terriblement évolué. Et de certains musulmans. Et de certains musulmans. Je l'ai dit, de la population syrienne. Évidemment. Le vrai ennemi, c'est l'État islamique. Alors, je voudrais vous poser la question par rapport au projet, puisque je le disais, aujourd'hui, la FRA, comme demain à la salle Rossini, dans le 9e arrondissement de Paris, vous allez présenter une sorte de bilan de vos activités et de vos projets. Est-ce qu'on peut relever les points au-delà de la loi que nous avons évoquée, l'organisation de la communauté? Je parlerai enfin de notre discussion des relations de la diaspora et de la communauté vis-à-vis et par rapport à l'Arménie, mais les projets de la FRA. Les projets de la FRA et de toute la famille de la FRA, la FRA, le CDCA, le BFCA, la FRA Noche-Séjour, la Croix-Bleue des Arméniens de France, Hamas Caïn, Homenetme, les Maisons de la Culture, le CNMA, le Centre National de la Mémoire Arménienne, c'est d'une part de continuer à dynamiser cette communauté arménienne en France, puisque nous parlons de la France, c'est la même chose dans le monde entier. Cette communauté, continuer à l'enrichir politiquement, culturellement, c'est de continuer à lui donner les moyens de vivre en tant que tel en France, dans le cadre de la République, c'est lui permettre de porter des combats pour la cause arménienne, parce que c'est important d'avoir une communauté qui soit organisée, qui soit dynamique, qui soit mobilisée, et donc il faut entretenir cette communauté. Et puis, il y a les combats grâce à la mobilisation de cette communauté, grâce à l'apport
à la richesse de cette communauté grâce à ces organisations, celles que j'ai citées dans le giron du Tashnak Soutoun, mais de l'UGAB, de l'UGFAF, de Nouvelles d'Arménie Magazine. Et d'ailleurs, je voudrais saluer Arat Oranian, avec qui je co-préside le CCF, le Conseil de coordination des organisations arméniennes de France. Nous menons un combat commun en réalité. Je ne vais pas citer toutes les organisations, les anciens combattants, le parti Henshakian. Voilà, nous menons ensemble l'UMAF. Voilà, je ne vais pas tous les citer. Nous menons ensemble aujourd'hui un combat commun. C'est notre bien commun. Nous réussissons sur l'ensemble des dossiers, 95% des cas, à avoir en fait un consensus sans qu'on fasse de concessions en réalité, parce que nous sommes véritablement sur la même longueur d'onde, et ça c'est très important. Parce que ça veut dire que notre communauté a évolué, elle a mûri, elle est capable de travailler, de porter les combats ensemble. Alors vous l'avez dit, vous avez parlé de la loi, qui est un projet majeur effectivement. Nous nous battons depuis 2006 pour cette loi. C'est pas maintenant que nous allons arrêter. La prochaine étape, c'est effectivement de gagner la CEDH, de réussir à convaincre la CEDH, effectivement, de casser la décision de la petite chambre. Ça, c'est un combat très très important qui va être mené donc sur le premier semestre 2006. Il y a le 100e anniversaire du génocide arménien, qui est la priorité des priorités, parce qu'au terme de ce centenaire-là, l'opinion publique, les États, les gouvernements, les ONG, les médias se seront fait évidemment une opinion définitive sur la question du génocide arménien et des réparations. Donc c'est très important. Il y a effectivement le combat pour la communauté arménienne de Syrie. Tout à l'heure, Levon Mogotchian, qui est membre du bureau mondial du Tashnak Soutoun, a dit à juste titre qu'une des préoccupations majeures du prochain congrès mondial du Tashnak Soutoun, qui va se dérouler au mois de janvier, donc sera également de quelle manière réussir à mettre en place un dispositif pour protéger les communautés arméniennes du Moyen-Orient. Donc nous, ici, c'est exprimer notre solidarité, et si on a la possibilité de jouer un rôle pour préserver leur sécurité, évidemment, nous le jouerons. Et puis il y a cette relation que nous avons avec le pouvoir ici en France, le gouvernement français et le président de la République. On fera le bilan en 2017 de ce qu'a apporté le gouvernement de François Hollande en tant que président de la République. On fera ce bilan-là. D'ores et déjà, je peux vous dire que c'est une situation assez exceptionnelle. Il n'y a pas d'autre exemple dans le monde de lien aussi fort avec le président de la République d'un grand État ou d'un petit État. Il n'y a pas d'exemple. Lorsque nous réussissons à expliquer l'importance de la mise en place de relations bilatérales très fortes avec l'Arménie, lorsque, en voyage d'État en Arménie, le 12 mai, accompagné par une grosse délégation de la communauté arménienne, François Hollande prend des engagements sur la nécessité de développer commercialement les relations entre la France et l'Arménie, lorsqu'il s'exprime sur effectivement la question du Radabar de manière positive, lorsqu'il parle de la nécessaire reconnaissance du génocide arménien par la Turquie, ce qu'il avait dit déjà quelques mois plus tôt en Turquie, dans sa conférence de presse, où il avait parlé effectivement des commémorations, de la nécessaire reconnaissance, parce qu'il dit aux autorités turques qu'à un moment donné, la France attend de la Turquie qu'elle reconnaisse le génocide arménien. Comme il nous dit à nous, à la communauté arménienne et au Tashnak Soutoun, que la France doit avoir des relations avec la Turquie d'État à État, sur le plan commercial, diplomatique, etc. Et moi je dis qu'on a la chance d'avoir aujourd'hui un président de la République française, 5e puissance du monde, qui a d'excellentes relations avec la communauté arménienne, des relations d'intimité politique avec certains, et de bonnes relations aussi avec la Turquie. Eh bien, ce président peut jouer un rôle. Ce président-là peut jouer un rôle. Et je veux également saluer la décision qu'il a prise d'aller à Yerevan le 24 avril 2015, alors qu'il n'avait pas encore reçu l'invitation du gouvernement arménien et du président de la République d'Arménie. Ça allait se faire, mais formellement, il a affirmé le 24 avril 2014, je serai à Yerevan. C'est le premier chef d'État qui l'a annoncé, et c'est encore le seul aujourd'hui
à l'avoir Et annoncé. peut-être c'est le seul chef d'État qui est président du comité de parrainage des commémorations du génocide arménien en France. Absolument, c'est le premier Qu'on chef oublie d'État. de dire. Il va venir au dîner du CCF le 28 janvier. Il continue à être présent pendant toute l'année 2015. Il continuera à être présent. Voilà, ça c'est important. C'est le fruit de 15 ans de relations avec François Hollande. Et lorsqu'il est devenu président de la République, on a continué à avoir effectivement ces relations-là. On verra, aujourd'hui, le bilan est plutôt très positif. On fera le bilan définitif en 2017 et puis nous en tirerons les conclusions. Alors, Mourad Papazian, l'Arménie vit des moments très difficiles. On a parlé tout à l'heure avec Levon Mogotchian des préoccupations à la fois stratégiques, géopolitiques, économiques, l'exode ou l'émigration. Bref, il y a beaucoup de sujets, mais également ce qui nous préoccupe, nous, c'est notre attitude, notre engagement vis-à-vis de l'Arménie, dans un sens de combat pour la justice, pour contre les inégalités, contre le bafouement des droits de l'homme. Il y a des procès qui sont absurdes aujourd'hui en Arménie. Comment mobiliser la diaspora dans un sens très large, aussi bien politique, économique, social, du tourisme, bref, tout vers l'Arménie, renforcer les liens avec l'Arménie. Et quel rôle peut jouer l'AFRA ici en France pour tisser des liens encore plus solides avec les Arméniens d'Arménie, institution ou peuple? Vous savez que la FRA en Arménie et dans le monde entier est très très sensible au développement démocratique de l'Arménie. Que l'Arménie doit devenir un modèle de démocratie, elle ne l'est pas encore, et que la FRA a fait des propositions en ce sens. Levon Mogotchian en a parlé, notamment sur les questions de changement de régime, notamment sur les questions de changement de système politique, notamment sur la mise en place d'un régime parlementaire qui permettrait de mieux gérer les équilibres entre les différentes forces politiques, qui permettrait au législatif d'avoir des comptes plus régulièrement de la part de l'exécutif, et donc un meilleur équilibre en fait des partis en présence, des différentes forces politiques, moins d'hégémonisme de la part du parti au pouvoir, qui permettrait du coup d'avoir un État dont la démocratie permettrait de progresser. Ça c'est très important pour nous, on y tient beaucoup. C'est pour nous un credo depuis l'indépendance de l'Arménie. Les choses ne vont pas assez vite. Il faut un coup d'accélérateur peut-être qu'aujourd'hui, d'ailleurs, le pouvoir en place est prêt à donner ce coup d'accélérateur pour intensifier la démocratisation de l'Arménie. En tout cas, nous l'espérons. Oui, effectivement, avant de penser aussi à développer les relations Arménie-diaspora, il faut penser mettre un coup de frein à l'immigration. Aujourd'hui, il y a plus de 100 000 Arméniens tous les ans d'Arménie qui quittent le pays. Comment on fait pour pourquoi quitter le pays? Parce qu'ils ne voient pas d'avenir dans ce pays, parce qu'ils se sentent tristes, parce qu'il n'y a pas de travail pour eux, parce que la société arménienne n'est pas suffisamment organisée industriellement pour créer les emplois nécessaires pour permettre à tout le peuple d'Arménie et les classes les plus défavorisées de pouvoir vivre dans ce pays-là. Moi, je m'interroge toujours sur le courage qu'on peut avoir de quitter son pays et finalement aller vers l'inconnu. Et donc, ça veut dire qu'on doit être à un niveau de désespoir suffisamment important pour tout laisser, tout lâcher et partir vers l'inconnu qui sera probablement pas mieux que ce qu'on a en Arménie. Et donc, avant de penser à ça, il faut là aussi faire des propositions pour que le gouvernement d'Arménie puisse avoir la préoccupation, en fait, de créer une situation pour que les Arméniens d'Arménie restent sur place. Et effectivement, ensuite, la nécessaire relation bilatérale entre la diaspora et l'Arménie, qu'elle soit institutionnelle ou qu'elle soit... Moi, je crois beaucoup aux relations entre les peuples de diaspora et les peuples d'Arménie. C'est très important. Parce que c'est les peuples qui font l'histoire, finalement. Et effectivement, aujourd'hui, on a besoin d'avoir en Arménie
un véritable attrait pour la diaspora. Et on doit pouvoir accueillir la diaspora dans tous les domaines, des échanges, des multiples échanges, y compris des échanges commerciaux. La diaspora doit pouvoir investir en Arménie, doit pouvoir entreprendre en Arménie en toute sécurité. Parce que la diaspora, moi j'ai visité Israël, on en parlera à un autre moment probablement, mais tout est mis en place en Israël depuis des dizaines d'années pour que la diaspora puisse venir investir, entreprendre en toute sécurité juridique. Mourad Papazian, merci pour cette occasion de reparler de la FRA et de vos projets. Je remercie encore une fois Levon Mogolchian qui nous a fait une présentation très intéressante et je rappelle que demain, à la salle Rossini du 9e arrondissement de Paris, de la mairie du 9e arrondissement, se tiendra donc, tout à l'heure je continuerai avec quelqu'un qui viendra animer cet après-midi. Donc ce sera un moment de fête. Ça sera une belle après-midi puisque c'est effectivement le 124e anniversaire de la FRA où, comme vous l'avez dit, on prendra la parole. Hrant Markarian, le président du bureau mondial de la FRA, donc prendra la parole. Aussi, nous rendrons des comptes, effectivement, nous exprimons, mais il y aura aussi une partie culturelle extrêmement attractive avec les ensembles de danse Navasast et Ararat, et puis avec Selo Pagopian que vous allez recevoir, qui est un formidable chanteur que nous avons connu l'année dernière, il y a 1 an à peu près, lorsque nous sommes allés à Beyrouth pour le 30e anniversaire des 5 de Lisbonne, et je dois dire demain on va passer une très très belle après-midi. Merci beaucoup Mourad Papazian, merci à nos auditeurs et au revoir. Carte sur table. Une émission proposée par Hype FM.